Es geht. Es ora hasse nonnen. Amene vat. Amene dajan. Zevo ven pocil. Alu na ven pata santalins. Ես շատ եմ ցավում Ռալֆիի համար, ինքը շատ լավ մարդ էր։ Իմ դժբախտությունը քո երջանկությունն է։ Հիմա գոհ ես, չէ՞։ Գոհ ես, որ ես նորից դժբախտացա։ Բանա եղել։ Ասում եմ, բանա եղել։ Ո՞վ։ Իսկ դու ո՞նց ես կարծում։ Ինչ կարա եղած լինի։ Գնացեք տուն, դուք էլ ստեղանալի չունեք։ Ես պետի մնամ ու Ռաֆիս տեսնեմ։ Ձեր աղջկան տերությունը, իմ աղբոր երեխան ինձ ողջ ու առողջ է պետք։ Ո՞ւր։ Տուն գնա։ Սրանք ստեր են հորինել ու քեզ իմ դեմ են տրամադրել, դու էլ հավատացել ես, հա՞։ Չէ, դու հիմա լուրջ ես խոսում։ Երեխուս տեղն ասա։ Ասորեն դու այդքան աճել ես, թափ թփուկներիդ վերցրել ես, եկել ես իմ տան վրա։ Եկել եմ, որ վերջը տամ, բայց ավելի դաժան, քան դու աղբորս հետ ես արել։ Մոխրոտի երազները այսօր Armenia TV-ի եթերում։